Կենտրոն հեռուստաընկերությունը, Հայաստանի ավտոմոբիլային ֆեդերացիան և ավտոդրայվ հաղորդաշարը ներկայացնում են։ Մարտի 1-ին և 2-ին ձմեռային օղակաձև մրցաշար Գավառի օդանավակայանում։ Գավառի ցուրտ ձմռան ողջ մայքը ավտոդրայվի եթերում։ Մրցարշավին մասնակցելու են սիրողական մրցարշավորդներից մինչև պրոֆեսիոնալներ։ Ավտոդրայվի նկարահանող խումբը կկարողանա դիմակայել Գավառի ցրտին, իսկ նրանց, ովքեր պատրաստ են անցնել այս փորձությունը, հրավիրում ենք մասնակցության։ Մենք միակն ենք, ով լուսաբանելու է ողջ մրցությունը։ Ավտոդրայվ կենտրոնի եթերում։ Մասնակցության համար դիմել Մարկարյան 29.2, հեռախոս 099 45 45 52։